Բացի նրանից, որ սահմանադրությունը մենք պետք է արդեն աստիճանաբար անցում կատարենք նոր սահմանադրության պահանջներին, նաև ես կարծում եմ, որ շատ կարևոր նշանակություն ունի պաշտպանության նախարարության դերը հայկական պետության կյանքում եւ Հայաստանի դերը նաև աշխարհում, այսինքն պաշտպանության նախարարությունը բացառիկ ինստիտուտներից մեկն է, որով Հայաստանը ներկայանալի է աշխարհին։ Աշխարհը կարող է մեր պաշտպանության նախարարության միջոցով մեզ ճանաչել, միակ տեղն է երևի, որտեղ որ մենք ոչ միայն սպառում ենք, այլ նաև դոնոր ենք աշխարհի համար, անվտանգության համակարգի մեջ մեր բանակայինները, մեր զինվորականները դեր են կատարում։ Այսինքն ես այդ իմաստով համարում եմ շատ ճիշտ եւ նշանակումը եւ փոփոխությունը։ Հա, այո, կարծում եմ, որ ես հիմա բացատրեմ ինչի համար։ Պաշտպանության նախարարությունը ըստ սահմանադրության մասին չխոսենք։ Սահմանադրությունը պարզ է, որ որոշ պահանջներ դնում է նոր սահմանադրությունը, բայց կարծում եմ, որ եթե նույն սահմանադրությունը չփոխվեր, պաշտպանության նախարարության դերը հիմա այնքան մեծ է, որ այնտեղ պետք է միսակ փոխնախագահի կարգավիճակով է Վիգեն Սարգսյանը գնում պաշտպանության նախարարություն, այսինքն նա, քանի որ շտաբի պետը արդեն հայտարարել է, որպես բանակաշինության եւ պատերազմը պլանավորելու պաշտպանությունը պլանավորող համակարգ շտաբը եւ շտաբի պետը, ուրեմն նշանակում է, որ մյուս բաղադրիչները, որոնք որ դրված են պաշտպանության նախարարության վրա, անմիջապես ընկնում են նախագահի պարտականությունների մեջ են մտնում, ուրեմն նախագահը ամբողջ պետության հոգսից բացի ունենալ նաև դա շատ մեծ բեռներ, կարծում եմ, որ շատ ճիշտ է, որ պաշտպանության նախարարը լինի նաև քաղաքական պատասխանատու, ռազմաքաղաքական պատասխանատվություն է նրա վրա դրվում, ու հատկապես Վիգեն Սարգսյանը, եթե մենք այդ տերմինների հետևից չընկնենք, աշխատակազմի ղեկավար, նախագահի աշխատակազմի, նախագահության, չգիտեմ ոնց է այդ պաշտոնը կոչվում, աշխատակազմի ղեկավարը հենց ինքը փոխնախագահի ֆունկցիաներ է կատարում, այսինքն փոխնախագահի պաշտոնակատարը տեղափոխվեց պաշտպանության նախարարություն, կարծում եմ, որ պաշտպանության նախարարության դերը դրանով բարձրացավ, իսկ Վիգեն Սարգսյանը կարծում եմ, որ ոչ միայն վստահելի է Սերժ Սարգսյանի համար անձամբ, որտեղ նրանք միասին երկար տարիներ աշխատել են, այլ նաև ընդհանրապես ինքը վստահելի մարդ նկարագիր ունի, դա մեկ, պաշտպանության նախարարության համար։ Երկրորդը, ես ուզում եմ ուշադրությունը ձեր հրավիրել արտաքին գործերի նախարարության վերանշանակման վրա, Նալբանդյանի վերանշանակման։ Պաշտպանության նախարարությունը տամարտ ենք էլ, այսինքն այնուամենայնիվ գործառույթների բան տարանջատում, որովհետև հարցեր առաջ չեն գալու։ Ոչ մի հարցը չի առաջանում, դա շատ կարևոր ինստիտուտ է, անդամ պետք է լինի նախագահի, եւ ես ասում եմ, նախարարը որպես փոխնախագահի ուշադրության կենտրոնում, այսինքն դա ոչ միայն Հայաստանի անվտանգության, հայկական պետության անվտանգության հարցն է, դա նաև այսինքն նախագահի գործառույթը վերցնելու իր վրա։ Չէ, փոխնախագահի գործառույթ է, հիմա պաշտպանության նախարարը քաղաքական պաշտոն է արդեն դառնում, նախարարը, պաշտպանության նախարարը, եթե առանձնացնում ենք նրան ռազմական բաղադրիչներից առանձնացում հանում ենք, նշանակում է նրա վրա մնում է ռազմաքաղաքական ֆունկցիաները։ Մի քիչ բացեք էլ այդպես տերմին, ռազմաքաղաքական, քաղաքական, մի քիչ բացեք, ի՞նչ, օրինակ, որ գործառույթն է, հրամանը տալու են, հա՞։ Չէ, ինքը հրաման չի տալիս, հավանա տալիս է գերակայել։ Մինչև 18 թվականը հրամանը տալիս է։ Բանակ ակադներով է հավաքելու։ Ինչերը։ Այդ ակադներով է հավաքելու բանակը։ Ակադներ, ակադներ, ակադներ չեն լինելու։ Չեն լինելու։ Ապրիլյան պատերազմը ցույց տվեց, որ ակադները կորցանում են մեր բանակը, դատավարությունները, պաշտոնանկությունները, բաները հենց դրա մասն էին, որ ատկատը բացառվում է հայկական բանակում, դա չպետք է լինի, իսկ Վիգեն Սարգսյանի համար ես երբևէ չեմ լսել որևէ կոռուպցիոն սկանդալի մեջ, կարծեմ նա չկա, մինչև հիմա չկա, եթե մինչև հիմա չկա, ուրեմն նախկին դատապազներ չկար, բայց կարծեմ հանեցին ու ասեց մամուլում եղա հրապարակում, ես դրա համար հանեցին, այնպես որ այդ չլինելը հենց դեռ չի նշանակում։ Դե չեք ասում եք ատկատները, ես ասում եմ ատկատների մեջ Վիգեն Սարգսյանը դեռևս մեղադրված չի, ես հույս ունեմ, որ չի էլ մեղադրվի, այսինքն դրանով չի զբաղվի, դե հիմա ինչի՞ պետք է մենք անմեղության կանխավարկածը անտեսենք, ուրեմն մեկ,
որ ատկատներ չեն լինելու բանակաշինությունը լինելու է մաքուր, ինչքան հնարավոր է նաև թափանցիկ։ Ну, այդ իմաստով շատ ճիշտ ընդունում եմ։ Գնելու, զինելու, այդ ամենի վրա է դրված լինելու։ Դա ընդհանրապես թեման հարցում վրա է դրված, հրաման տալու վրա։ Հրամանը իր վրա չի։ Հազար մի հարց կա բանակում, ոչ է։ Չէ, տեսեք ինչ կա։ Ուրեմն մատակարարումների, այդտեղ ես ինչքան որ հիշում եմ այդ հայտարարության մեջ կա մատակարարումները, կրթությունը, զինվորական կրթությունը, կադրերը, եւ միջազգային դիվանագիտությունը, մեր պաշտպանության նախարարությունը հիմա արտաքին գործերի նախարարության հետ զուգահեռ միջազգային հարաբերություններում զուգահեռ գնում են։ Այսինքն դրանք շատ հարմար է, որ անի ոչ զինվորական մարդը, քաղաքական եւ ռազմաքաղաքական գործիչը, այսինքն զինվորականների համար դժվար է դիվանագիտությամբ եւ մատակարարումներով զբաղվելը։ Այս ժամանակ կար տեղակալ, որ այս դիվանագիտությամբ զբաղվում էր։ Հիմա ինչ էլի կլինի տեղակալ, դա բավական ծանր մեծ մեկի հարցեր եմ, որ տեսնենք պարոն Դասյան ինչի ասում։ Լավ, արտաքին գործերի նախարարության մասն էլ ասեմ երկու բառ, ներողություն։ Չէ, ասեք, այդ դու դեռ ասելու եմ։ Ես ճիշտ եմ համարում այդ նշանակումը։ Շնորհակալություն եմ հայտնում, որ իմ ուրեմն գործը կարծում եմ ընդիմախոս գործընկերը բավականին թեթևացրեցիք, որովհետև ես համամիտ եմ ձեզ հետ։ Հիմա փորձեմ այսպես ասել, հա, ուրեմն պաշտպանության նախարարություն եւ բանակ վերեք տարանջատեն։ Այն ինչ վերաբերում է հայկական բանակին, ուրեմն զինվորական ղեկավարությունը կիրականացնի բանակի եւ սպառազինության եւ մատակարարման եւ ընդհանրապես ռազմական որոշակի հնարավոր գործողությունների պլանավորման, մարտունակության, այս ամբողջ խնդիրները ուրեմն մասնագետները եւ պատահական չէր, որ նշվեց սահմանադրությունը, գլխավոր շտաբի պետը ամենաբարձր զինվորական պաշտոնյան է Հայաստանի Հանրապետությունում։ Սա եկեք մեկ անգամ ևս հիշենք մեր սահմանադրությունը եւ այսքանով կոնկրետ բանակի հետ կապված հարցերի ուրեմն պատասխաններին վերջակետ է դնել, հա։ Հիշեցինք պատմությունը, որ ասեցինք Վազգեն Մանուկյանը, ոչ միայն Վազգեն Մանուկյանը, նաեւ Վազգեն Սարգսյանը, նաեւ Սերժ Սարգսյանը, իրենք էլ զինվորական ուրեմն կրթություն չեն ունեցել, բայց ամենածանր պայմաններում եւ այն ժամանակահատվածում, երբ մենք փաստորեն փաստացի պատերազմի մեջ էինք գտնվում, ձեր եւ մեր կողմից նշված ուրեմն պետական հայրերն է ղեկավարել մեր բանակը, հայկական բանակը, նաեւ բանակաշինությունը, ինչու՞ չէ, եւ ամենալուրջ հաջողությունները հենց այդ տարիներին ենք մենք ունեցել։ Հիմա երբ ասում ենք քաղաքականություն, ինչ ենք հասկանում, քաղաքականություն ասելով նաև հասկանում ենք ձեր լրագրողների հետ շփումները, այն ինչ կատարվում է բանակում, բանակում կատարվող ամեն անցուդարձ, նաև ինչու չէ ազգային ժողով, որպես քաղաքական ուրեմն թիվ մեկ մարմինը մեր Հայաստանի Հանրապետությունում, ազգային ժողովի առաջ հաշվետու լինելը, ժողովրդի առաջ հաշվետու լինելը, բարդ բավականին է ժամանակահատվածում Ռուսաստանի Դաշնություն, Հյուսիսարևելյան Դաշինք, այստեղ բալանսավորված քաղաքականություն վարելը։ Իմ գործընկերը նշեց, որ մեր բանակը հպարտանալու ևս մեկ առիթ է մեզ տալիս, դա այն է, որ մենք լոկ անվտանգության սպառող չենք, այլ գլոբալ անվտանգության ապահովողներից մեկն ենք մեր մասնակցությամբ եւ այնքանով, ինչքանով որ մենք իրականացնում ենք այդ գործառույթները, իսկ այդ գործառույթները կարծում եմ, որ մեր զինծառայողները փայլուն են իրականացնում, եւ պատահական չէ այն գովեստի խոսքերը, արժանի խոսքերը, որ մենք լսում ենք բոլոր այն հրամանատարություններից, որոնց կազմում գործում են հայկական զինվորականները, հա, աշխարհի այս կամ այն ծայրում։ Եվ նաեւ նշենք հետեւյալը, որ գիտեք, դա իհարկե սահմանադրությամբ էր պայմանավորված, բայց սահմանադրությունը մի շատ կարևոր նախասկզբի, կարծես թե որ մենք մեր գիտակցության մեջ ուրեմն մցնենք, սկիզբը դրեց։ Իմ ընկերներից մեկը սահմանադրական դատարանից ինձ նկատողություն էր անում, որ երբ դու խոսում ես, խնդրում եմ օգտագործի իրավունքի գերակայություն, ասած հասկայություն, այլ ոչ թե օրենքի գերակայություն,
Ես իր ուրեմն ասելուց հետո ճիշտ ասած բացեցի տարբեր հանրագիտարաններ ու փորձեցի հասկանալ տարբերությունը եւ այժմ լիովին համամիտ եմ իր հետ, իրավունքի գերակայությունը շատ ավելի կարևոր է եւ շատ ավելի լայն հասկացություն է, քան օրենքի գերակայությունը ասածն է։ Օրենքի գերակայությունը ընդհանրապես սկզբունքներից մեկն է, որով իրավունքի գերակայություն ասածը պիտի ապահովի, կամ կարճ ասեմ սկզբունքներից մեկը հետևյալն է, որ նախադեպը կամ կյանքի իրողությունները, այն ինչ որ մենք ունենք, ուրեմն օրենսդրությունը պիտի լինի այնքան ճկուղ, որ մենք կարողանանք ուրեմն դա ներմուծել մեր ոչ միայն ուրեմն փաստացի կյանքում լինի, այլ նաև իրավական հարթությունում այդ ձևակերպումները տան։ Հիմա գործառույթները Իսկ զենքի ձեռքբերում։ Գիտեք, զենքի ձեռքբերում ու մնացած ամեն ինչը դա ուրեմն գլխավոր շտաբի պետի գործառույթներն են, բնական է, որ պաշտպանության նախարարը ամբողջովին պիտի իրազեկված լինի բանակում տեղի ունեցող ամեն ինչից, բայց նորից եմ ասում, զինվորական հրամանատարությունը ինքը կոնկրետ բանակի հետ կապված ամեն ինչը ինքն է պլանավորում, շտաբի պետը, շտաբի պետը եւ իր ենթակաները, կամ կարճ ասած մեր մտածողության մեջ ինչ է, որ ուրեմն պաշտպանության նախարարությունը պիտի ղեկավարի լեբեդի դեմքով ու պողպատյա ձայնով, հա, ինչ որ մարդ այդ դեմքով եւ այո, այդ դեմքով եւ պողպատյա ձայնով մենք շատ հրամանատարներ ունենք մեր բանակում եւ նրանք իրենց գործառույթներն իրականացնում են, բայց այն ինչը տեղի ունեցավ եւ Վիգեն Սարգսյանն էլ նշանակվեց, սա եւս մեկ կարեւոր բանի մասին է խոսում, որ մեր բանակը այնքան կայացած է, որ մենք կարող ենք մեզ թույլ տալ գնալ այդ քայլին ամենևին ուրեմն մտավախություն չունենալով, հա, մտավախություն չունենալով Ադրբեջանի այդ հայտարարություններից, որոնք բավականին մեղմվել են, գոնե վերջին շրջանում, հասկանալով, որ անհեռանկարային գործ է, հա, պատերազմի միջոցով հարցեր լուծելը, եւ այս քայլը ինչու՞ չէ, նաեւ ես տեսնում եմ նաեւ այս համատեքստում, որ այո, Հայաստանի հայկական բանակը այնքան հզոր է, այնքան ուժեղ է, որ քաղաքական կամ ռազմաքաղաքական ղեկավարությունը կարող է իրականացնել ոչ զինվորական անձ, ինչպիսին կոնկրետ Վիգեն Սարգսյանը։ Հիմա, եթե դուք ուզում եք, եթե դուք ուզում եք, մի րոպե ասեմ, կրթություն, ուրեմն ինչ գործընթացներ, այս տեսեք ասում եք, արտաքին քաղաքականություն, կրթական քաղաքականություն, ունակի ընդունենք կամ պաշտպանության նախարարության մեկ տարվա կտրվածքով կամ հեռանկարային որոշակի կտրվածքով խնդիրներ, այդ քաղաքականություն, գլոբալ ուղղություններ, այս այն ինչը որ մենք պատկերացնում ենք քաղաքականության տակ, այս քաղաքականությունը, գիտեք, ուրեմն այդ գիտեք ինչ դուք մի րոպե ասեմ, ես կարծում եմ, որ մենք պիտի այն ինչը միտված է ուրեմն ապագային զարգացումներին, այս ամեն ինչը տարանջատենք, չեմ ասում, երկրորդական է ձեր նշած ուրեմն հարցադրումներից, հա, եւ ես շատ կարծում եմ, որ ճիշտ է պարոն Արշակյանը այն առումով, որ իհարկե այն ինչի մասին, որ դուք խոսեցիք, դա ուղղակի Պրիմիտիվ մտածողության, պրիմիտիվ, այո, արյագինն է, ոչ միայն զինվորի արյան, ոչ միայն զինվորի արյագինն է, ընդհանրապես ես ձեզ ասեմ, որ ցանկացած նման երևույթ ոչ այլ ինչ է, քան ինքդ քո ապագան քեզանից, քո երեխաներից, ուրեմն գողանալը,